Այսօր մայիսի 8-ին նախագահ Սերժ Սարգսյանը հաստատել է կառավարության նոր կազմը։ Հանրապետության ղեկավարը մասնակցել է նաև գործադիրի առաջին նիստին։ Այս կառավարությունից սպասելիքները շատ մեծ են եւ արդյունավետ աշխատելու համար էլ որևէ խոչընդոտ չեմ տեսնում, ասել է Սերժ Սարգսյանը, նշելով, որ կառավարության գործունեությունը գնահատելիս այսուհետ հաշվի առնելու ոչ թե ինչ է արվել, այլ արված ինչ արդյունքներ է ապահովել, իսկ դրանք պետք է լինեն չափելի եւ տեսանելի։ Վճռաբեկ դատարանը հակ ակտիվիստներ Տիգրան Առաքելյանի, Արտակ Կարապետյանի, Դավիթ Քիրամիջյանի և Սարգիս Գևորգյանի փաստաբանների բողոքը բավարարել է մասնակի, բեկանելով վերաքնիչ դատարանի վճռը և գործն ուղարկելով նույն դատարան նոր քննության։ Հակ ակտիվիստների կարծիքով այս որոշումը նպատակ ունի ձգձգել դատական գործընթացը և ճնշում գործադրել իրենց վրա։ 2012 թվականի նոյեմբերի 13-ին վերաքնիչ դատարանը մերժել էր ոստիկանների հետ վիճաբանելու պատճառով հակ ակտիվիստների 2-ից 6 տարի ազատազրկման դատապարտելու մասին առաջինատյանի դատավճիռը բեկանելու դիմ. Save the Children միջազգային կազմակերպությունը հրապարակել է մայրության համար ամենաանվտանգ երկրների վարկանիշը, որում Հայաստանը 95-րդն է 176 երկրների շարքում, Վրաստանը 94-րդն է, իսկ Ադրբեջանը 98-րդը։ Մայրության համար ամենաանվտանգ երկիրը Ֆինլանդիան է, ամենավտանգավորը Կոնգոն։ Աշխարհի մայրերի վիճակը վարկանիշը կազմվել է մանկական մահացության և կանանց շրջանում մահացության ցուցանիշների հիման վրա։ Բրիտանիայի թագուհի Էլիզաբետ II-ը հայտարարել է, որ սկսում է որդուն արքայազն Չարլզին իր լիազորությունների փոխանցման գործընթացը։ Թագուհին նաև որոշել է կրճատել իր օտարերկրաշրջագայությունները։ Չարլզին լիազորությունների փոխանցման գործընթացն աստիճանաբար է տեղի ունենալու, երբ թագուհինի վիճակի չլինի ակտիվ կենսակերպ վարել, նրա պարտականությունների մեծ մասը կստանձնի որդին։ Ինչպես բացատրեմ ես, որ ՀԴ-ն ՕԵԿ-ը հակը չեն անցել։ Գուցե անցել են, չգիտենք։ Արդյունքը լավ է թե վատ, ինչպես իմանամ ես։ Հաշվի առնելով այն, ինչ կատարվել է այդ օրը, ՀՀԿ-ն հաղթել է, ինչ իմանանք հաղթել է։ Իրադարձությունների կենտրոնում նորությունների սկզբնաղբյուրից մենք հաղորդում ենք ձեզ լրատվություն։ Civilnet-ն ամենուրեք է, ուր կան ինձ ու քեզ հուզող հարցեր։ Քաղաքացիական պայքար։ Իրավական անարդարություններ և հրատապլուրեր։ Շրջակա միջավայր։ Մշակութային կյանք։ Հետևեք մեզ առցանց և բաց չեք թողնի մեր ուղիղ միացումները։